Բարևներ, ժողովուրդ ջան, սոված էի, ասեցի հաց ուտեմ, երկուսին մտնելու եմ եթեր YouTube-ով, ող եթեր եմ մտնելու, ասեցի հաց ուտեմ, հիշեցի ձեզ, 10 րոպեանոցը ձեր հետ կանեմ, դուք էլ համեցեք YouTube-ը ու կարող եք մասնակցել մեր ուղիղ եթերին։ Այստեղ մենք ունենք մեր բլինճիկը։ Մեր բլինճիկը կարմրցնենք, ես կուտեմ, դուք է հավեսի արեք, թխեք, անուշ երեք, բոլորիս ուրախ նոր տարի, ամենալավն ու բարին։ Ուրախությունով գա նոր տարին, Սուրբ Ծնունդը, առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն բերե բոլորիս։ Շարից փորձանքից հեռու պահե, վատ մարդկանցից էլ հետը։ Էս սա TikTok-ով թխած իմ լավաշիկս է։ Սկամն է մնացել։ Դե բլինճիկը պատրաստել եմ YouTube-ով։ Սա մեր երեկվա տոնական աղցանն է։ Ցույց տանք, դուք է հավեսի արեք, պատրաստեք, ձեր սեղաններին դրեք։ Երկու տեսակի աղցան է, շատ հավեսին է։ Սա կարմիր բազուկով է, իսկ սա մեր լավաշիկով է, այդ փոքր լավաշիկով։ Ու լցոնած կարող եք ձեր սեղաններին դնեք, էնի որ շատ էր, աղջիկս տարավ, երեկ եկավ երեխեքի տանելու, սա մեկ են վերցրավ գնաց։ Իսկ սա մեր գնդիկ էլի տոնական աղցանն է, կարմիր բազուկով, վեցը տեսակ էր, թքածավ։ Երեկ չէ, առաջ օրվանն է սա, էսի երեկվանն է։ Սա իսպանախովն է, սա կարմիր բազուկով, կար գյազարով, կար բանով, էս բադամի փշունքներով, հետո իսպանախով ու կանանչիով, մեկը գյազարով։ Մեկ խոսքով, տարբեր վեցը ձևի կարելի է պատրաստել։ Հետո բորշ ունեմ, բորշը ասեցի իրգունը կուտեմ, սիկ մնացել է, աղջիկս բլինճիկը տարավ, սկանը թողեց ինձի, ասեցի կամացնեմ, սիկ, ասեցի որպես է, այսօր բլինճիկը կուտեմ, TikTok-ով ցույց կտամ, կգցեմ YouTube-ը, բոլորի անգաժն է կանչե, բոլորի սիրում հարգում եմ, ով ինձի կսիրե հարգե, ես իրան կսիրեմ ու կհարգեմ։ Շնորհակալ եմ իմ Տեր Աստծուց, որ ստեղծեց սոց կայքերը, գլավնին տվավ YouTube-ը, դե այնտեղ ինձի շատ կան բալեշիկներ, տատիկի անունը կնքեցին, թե չէ սկզբից ստեղ կուտայի ուղիղ եթեր, բայց հետո զգացի, որ չէ, YouTube-ով ինձի ավելի ձեռ է տալիս։ Թող ապրի իմ բոլոր սոց կայքերի դրուզյաներն է, դիտողներն է, մասնակցողներն է, Աստված բոլորիս, նորից ասում եմ, թող լավ մարդկանց հետ պատահի։ Ամեն մարդ գտնի իրա օրվա անելիքը։ Մենակներին էր այս խորհուրդը, մենակ մի մնացեք, ձեզի վատ մի զգացեք։ Ամեկդ մեկ գործով զբաղվեք, օրերը անցրեք, ուրախ զվարթ եղեք։ Կյանքը գնում է առաջ, ողորմի գերեզմաներ, հեչ մեկսե մնայուն չէ, իրանց հոգին ընդեղ լուսավորվի։ Մենք էնքան ուժ ունենանք, էնքան առողջ եղնենք, որ կրանանք բաժակ մը վերցնենք առանց բաժակի, ասենք բարի հիշողանց։ Հոգիները լուսավորվի երկնային դրախտում բոլորի։ Մինչև վերջն է մենք անհոգ, անմեղքեր գործելու գնանք հասնենք իրանց։ Իսկ որ կզգար մեղքը գործե, թող գոնե մեղքերի թողություն ընե։ Բոլորս են վերևը Աստծո դեմ հաղ դադասանի կկայնին, չսածին ողորմածիկ մամիս։ Ես մամիս դաստիարակությունն եմ։ Մենք վեց երեխա ենք եղել, մեզի պահել մեծացրել է մամաս իրա խրատներով, իրա դաստիարակություններով, իրա ամենալավ, լավ լսած բառերով։ Դե ես էլ ձեզ եմ տալիս, երիտասարդներ YouTube-ում շատ ունեմ, թող լսեն խորհուրդներս, որ հետո ես գնամ, սեն ողորմի փյատի տատիկին, լավ-լավ բաներ էր խորհուրդ տալիս մեզ։ Հեչ մեկսե մնացող չենք, բոլորս է գնացող ենք, բայց մարդու անուն հարգանք պատիվն է մնացող։ Ուրեմն աշխատենք, ինչքան կարող ենք, ինչքան կարող ենք, այդպես երգ կա, չէ, ինչքան կարող եմ, օգնել եմ, ինչքան կարողացել եմ, այդ երգը գիտեցողները, երգիչները կգիտենան, լավ երգ է։ Ինչքան կարող ենք մեղքեր չգործենք։ Էս կյանքում առանց մեղք մարդ չկա, դիք սուտ է, ով որ կդոպզնա, ես մեղք չեմ գործել։ Դիք ամենասուտն է։ Բոլորս է մեղավոր ենք էս աշխարհում։ Կարող են աշխարհում է մեղավորներ կա, դիք չգիտեմ, ինչ ասեմ։ Բայց էս աշխարհում բոլորս է մեղավորներ ենք, մեղանչում ենք, բայց եթե մեղքեր գործենք, կզգանք մեր սխալը։ Աստված է կսե, մեր հայկական ասացածին է կսե, լավ է ուշ, քան երբեք։ Աստված կներե այն մարդուն, ով որ զգացել է իրա սխալը, երկրորդ անգամ չի սե, չի ենե, որտեւ Աստված մի անգամ օգնե, երկու անգամ օգնե, երրորդ անգամ օգնե, չորրորդ անգամ էլ չի օգնե։ Ոնց որ Ադամն ու Եվան չլսեցին Աստծուն, Աստծուն դրախտից դուրս ելավ, ու մեր ժողովուրդը ընկավ բոլորն է մեղքի արունքի մեջ։ Դե դրա համար էլ ով է կուզե եղնի, ես էլ եմ նույն բանը ասեմ, մի անգամ ներեմ, երկու անգամ ներեմ, երրորդը ես էլ չեմ ներում։ Մի Աստծու զավակ եմ, Աստծու պես էլ ասում եմ։ Бог любит, строит, հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Իշքանը ով ինչ կուզե խոսա, ես առաջինը ասում եմ հանուն Հոր։ Ինձ համար առաջի տեղը մեր Տեր Աստվածն է։ Նոր երկրորդ տեղը Հիսուս Քրիստոսը, որտեղ ինքը ընդոր որդին է։ Իսկ շատ հավատացյալներ Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Մեռնեմ Հիսուսի զորությանը։ Բայց որ Աստված չաներ, Հիսուսը ուրդից կեղներ։ Նրա համար է ես հավատքների չեմ սիրում գնալ, մամիս դաստիարակությունով ես սիրում պաշտում եմ իմ Տեր Աստծուն, Մայր Մարիա Աստվածածինին, հետո Հիսուս Քրիստոսին։ Դե Մայր Մարիա Աստվածածին շատ չենք օգտագործում, բայց կսենք Աստված հետդ, դիմացինն է կսեք Քրիստոսն է քո հետ։ Ողորմի մեծ աղբորս, սդիկ վերջի անգամ իրա գնալուց երկու օր առաջ եմ հետը խոսացել, վերջում սկսեցի, ապ ջան, դե լավ, Աստված հետդ, բարի գիշեր, սա քուր ջան, Քրիստոսն է քու հետ։ Ասեցի, ապրես քաղցրս, ու երկու օր հետո իմացա, որ չկա։ Հեչ մարդ է չգիտի ինչ է լինելու իրա վերջը, Աստված տա, եթե գնալու ենք քրոջս ու աղբորս պես 5 րոպեվան մեջ գնանք, դրանից լավ մա չկա, կամ հարևաններից շատ է, կան, որ քնե ու չեն էլ է, կամ էդ կամ են։ Տանջանքի առաջ չգանք, հեչ մեկի էտաջին չընկնենք, մամիս ասածի պես, ժամանակին մամս էս է, ես է մամիս հարցեր կտայի, դե մամ, ինչի մենք քեզի վատ կնայենք, որ էտաջի ես ընկած։ Այսինքն օգնություն էտաջի, ով որ լեննական լեզուն չի հասկնա։ Իսկ սա է օղոր կմեծնաս, կհասկնաս։ Այն որ հասկացա, ինչ կնշանակեր մամի բառերը։ Դե մեր բլինճիկը արդեն համարյա պատրաստ է, 10 րոպեն է կլռանա, ժամը 2-ը կեղնի արդեն, մեկ անց տասնհինգ է։ Չէ, 2-ին 15 է պակաս, լավ վախտի երեցի։ Հիմա իսպես, մի քիչ եմ կուտենք, փառք Աստծու կուտանք, որ Աստված կուտա էս մեր ամենաբարիկը, դուք է օգտվեք։ Սա ցույց տվեցի, որ ձեր տոնական սեղաններին դուք է հավեսի գաք, դուք է պատրաստեք, էս ձևի ձեր աղցանները սեղաններին լավ դնեք։ Այսօր էլ ուրիշ բան կպատրաստեմ, ամեն օր ժամը 2-ին Բելգիայի ժամով, Ռուսաստանի ժամով 1-ին, մեկ էլ ներ ժամերն է, դուք գիտեցեք, ես չգիտեմ, ես էլ 2-ի ժամը գիտեմ։ Համեցեք, հաց սարքելու ժամ է, իսկ Բելգիայի ժամով 7-ին, Հայաստանով 10-ին, Ռուսաստանով 9-ին, երկրորդ հաղորդումն է, մենք զրույցներ, երգեր, պարեր, կոմիկություն, արտասանություն, ով ինչ կարող է։ Կանենք, մինչև ուրախ կգնանք, կքնենք։ Տառոսն է բոլորին։ Բան պասելը թարգեք, կռիվ դավին թարգեք, լավ չաթերին մասնակցեք, ձեր առօրյան մոռացեք, հոգսերը, դարդերը մոռացեք, ինչ որ ես YouTube-ը նախքան չկար, ինչ ես կմտածեի, հա երեխեքը, հա աղբերքուրը, հա հարազատը, հա ու իսկականից կգժվեր։ Մարդ, մենակ մարդը, մենակ մնալով կգժվեր։ Մեռնեմ Աստծու զորության, Աստված Սամանժել ջան, լիզունից կմտցնեմ YouTube էլ, Instagram էլ, Facebook էլ, TikTok էլ, գնա գուլյա տեղի ում հետ կուզես, լավ մարդկանց խելք խրա, խոսախնդա, վատերին է խելք խրատ տուր։ Եթե չեն էլ ասեմ, մի հատ մատի ճտտիկով ճտտծա, բլոկից կայնի են թարավ։ Դե ուրեմն։